83 օտորում են քվյարկել օրինաց եր դիրկուս արձանողտի։ Մեր կոգնածում մեր շարգեցանն է։ Քարոշչության 9-րդ օր օրինացիրքի ակտիվիստներն անցկացրին քանաքեր զեյթունում։ ՕԵԿ քաղաքապետի Թեկնածուն ասում է, որ այս վարչական շրջանում իր հանդիպումներից դրական լիցքեր է ստացել։ Քանաքեր զեյթունը ինձ համար հարազատ թաղամաս է մի քանի տեսանկյուններից։ Ես ունեմ ընկերներ, իմ կնոջ բարեկամներն են այստեղ բնակվում, հա, եւ դրանից բացի երկար տարիներ ես եղել եմ քանաքեր զեյթունի կուսակցական կազմակերպության ղեկավար եւ մի տեսակ հարազատացել եմ ժողովրդի հետ։ Քանաքեր զեյթունի բնակիչներին ՕԵԿ-ը շատ ծրագրային առաջարկներ ունի, ասում է Մհեր Շագելդյանը, մասնավորապես ձևավորելու են աշխատանքի տեղավորման կենտրոններ։ Քանաքեր զեյթունում է գտնվում նաև Ռոբերտ Շումանի կամպուսը, որտեղ ֆրանսիական համալսարանն է, եվրոպական ակադեմիան, եւ սա նաև հնարավորություն է տալիս, ահա, օգտագործելով այն կրթական պոտենցիալը, այն դասախոսական պոտենցիալը, որը գոյություն ունի, իսկապես կազմակերպել այս վերապատրաստման եւ կրթական կարիերայի կենտրոնները։ Այս շրջանում իր կարևորագույն խնդիրներից մեկը ՕԵԿ-ը համարում է սոցիալական բնակարանաշինությունը։ Սոցիալական բնակարանաշինությունը եւ համայնքային բնակարանաշինությունը հատկապես քանաքեր զեյթունում պետք է սրան զարգ տրվի։ Արդեն անցել է կարոզարշավի կեսից ավելին։ Ինչպես են գնահատում իրենց հնարավորությունները ՕԵԿ տեխնատուները։ Շանսերը բարձր են գնահատում։ Կարոզարշավը ցույց տվեց հետաքրքրությունը։ Հետաքրքրությունը ՕԵԿ-ի եւ առաջարկվող ծրագրերի նկատմամբ մեծացել է, ասում է Մհեր Շագելդյանը։ Ընտրություններին նա ակնկալում է ակտիվ մասնակցություն։ Տաթևիկ Նալբանդյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։